Ողջույն, ես Դավիթն եմ, Վահագնի որդին։ Նախորդ երկու օրվա ընթացքում տեղի ունեցավ մեզ ուղիղ առնչվող երկու կարևոր իրադարձություն։ Բրյուսելում հանդիպեցին Փաշինյանն ու Ալիևը, Թուրքիայում փորձեցին ընտրել նախագահի։ Երկու իրադարձության սպասվող հետևանքները կամ ակնկալվող արդյունքները շատ աղոտ են ու դրանք քննարկելու են եթերի ընթացքում։ Էրդողանը դեֆակտո հաղթում է, սպառնալիքները Հայաստանի ուղությամբ կմեծանան, Արցախը թողնվում է Ադրբեջանի կազմում, Փաշինյանը չի ընդդիմանում ընդհակառակը, առաջարկում է, արդյոք այլ ընտրանք չկա։ Եվրամիությունը օգտագործում է Արցախյան հակամարտությունը դիրքերը ամրապնդելու համար։ Սամվել Բաբայանը պահանջում է իշխանություն, Ռուբեն Վարդանյանը հակազդում է բոլոր միջոցներով։ Ռուսաստանը փորձում է խաթարել գործընթացները թույլ չտալով արևմուտքի մուտքը տարածաշրջան։ Նախ կխնդրեմ բաժանորդագրվել ալիքին, եթե բաժանորդագրված չեք, քանի որ միայն բաժանորդագրությամբ ու զանգակի կոճակը սեղմելով արդեն իսկ ինձ անչափ օգնած կլինեք զարգացնելու ալիքն ու մի օր այն դարձնելու համահայկական լրատվական գործակալության հարթակ։ Իսկ հետո կխնդրեմ դիտել թողարկումը մինչև վերջ, վերջում մանրամասներ եմ հայտնելու, թե ինչ բանավեճ է ծավալվել Բրյուսելում Ալիևի և Փաշինյանի միջև։ Շարժվենք առաջ։ Հակիրճային մասին, թե ինչ տեղի ունեցավ Թուրքիայում։ Կիսամեր Սուլթանը, մեկ ոթով գերեզմանում գտնվող Էրդողանը, կեղծիքով, ստով ու մանիպուլյացիաներով հասավ առավելության։ Քանի որ միաժամանակ երկու ընտրություն էր ընթանում, պարլամենտի ու նախագահի, սա վստահորեն վերցրեց պարլամենտը, բայց նախագահական ընտրությունները մնացին երկրորդ փուլով։ Քիչ անց կպատմեմ, թե ինչ միջոցներ կիրառելով սա հասավ նման հաջողության։ Իսկ հիմա մեզ համար կենսական կարևորության այլ թեմայի՝ Բրյուսելյան հանդիպման ու դրա հետևանքների կամ արդյունքների մասին։ Նախ զարմանալի զուգադիպությամբ Թուրքիայում ընթացող ընտրություններին զուգահեռ անցան Բրյուսելյան հանդիպումները ու վստահաբար Ալիևը բանակցային սեղանի շուրջ ողջ օր նաղոթել է, որ իրավակ եղբայր Էրդողանը հաղթի, քանի որ ինքը անձնական մեծ ջանք էր թափել ու մեծ փող սատանայի վերընտրության համար։ Վերջապես Ալիևի համար Էրդողանը Արցախի օկուպացիայի ու Հայաստանի հարավային մարզերի նկատմամբ նկարտումների հիմնական հովանավորն է։ Առանց Էրդողանի Ալիևը չէր ունենալու այն քաջությունը, որը դրսևորում է այսօր այդ նապոլեոնային կերպարը։ Չմոռանանք, որ սրանք իրենց հրճակել են մեկ ազգ երկու պետություն ու բազմաթիվ ոլորտներում իրենց համակարգերը վաղուց ներդաշտակեցրել են, առավել ևս ռազմական ոլորտում։ Պարզ ասած, կա արդեն երկու Թուրքիա՝ մեզանից արևելք ու արևմուտք, ու քանի որ Էրդողանն ու Ալիևը իշխանության են եկել գրեթե միաժամանակ, կարծես համատեղ էլ սկսել են մշակել հարավկովկասյան պլանները։ Հիշեցնեմ, որ 2003-ին Իլհամ Ալիևը դարձավ Հայաբեկչական Հանրապետության նախագահ, իսկ միաժամանակ նույն տարում Թուրքիայում վարչապետի պաշտոնը զբաղեցրեց Թայիպ Էրդողանը։ 20 տարի սրանք պլանավորել են հայկական պետականության ոչնչացումը, այս ծրագրերում ներգրավելով նաև ռուսներին, բայց անցյալը չի այլևս կարևոր, այլ ներկան ու ապագան։ Դառնանք բանակցություններին։ Բրյուսելում Փաշինյան Միշել Ալիև հանդիպումը տևել է 4 ժամ։ Սա, նշեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում կազմակերպված բանակցությունների շարունակությունն էր ու նպատակներ ոչ մի կերպ թույլ չտալ, որպեսզի ռուսական կողմը միջնորդության հիմնական համակարգողի դերը վերադարձնի կամ որևէ կերպ վերցնի իր ձեռքը։ Եվրոպան ու Ամերիկան կարծես է սարցում հաջողում են, սակայն կարևորը սա չէ, այլ այն, թե ինչ ենք մենք կորցնում կամ ստանում արևմտյան միջնորդությանը ապավինելու դեպքում։ Կանքերթականության։ Միշելը նախ առանձին հանդիպում ունեցավ Փաշինյանի հետ, ապա առանձին հանդիպում երկկողմ Ալիևի, ապա երրակողմ հանդիպման արդյունքներով հանդես եկավ Միշելը հայտարարությամբ առանց Փաշինյանի ու Ալիևի ներկայության։ Ինքը ներկայացրեց այն հիմնական դրույթները, որոնք քննարկվել են բանակցությունների ժամանակ։ Շառլ Միշելը հայտարարեց, որ իրենց գերագույն նպատակն է կարգավորել հարաբերությունները Հայաստանի ու Ադրբեջանի միջև ու ստեղծել կայուն խաղաղություն։ Լսենք. Խաղաղության պայմանագրի շուրջ Վաշինգտոնյան արդյունավետ բանակցություններից հետո պետք է պահպանվի դրական առաջընթացը։ Ձեռնարկելու վճռորոշ քայլեր Հայաստանի և Ադրբեջանի միջև համապարփակ խաղաղության պայմանագրի ստորագրման ուղղությամբ։ Ու հետո Միշելը գալիս է մեզ համար ամենացավալին։ Ինքը հայտարարում է, որ կա կոնսենսուս, որպեսզի կողմերը ճանաչեն միմյանց երկրների տարածքային ամբողջականությունը։ Ավելին, կարծես թյուրընկալումներ չառաջացնելու համար ինքը նշում է կոնկրետ տարածքի ծավալներ։ Լսենք։
1991 Almaty Declaration. Առաջնորդները վերահաստատեցին իրենց աներկբա հանձնարությունը 1991 թվականի Ալմաթայի հռչակագրին և Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետր և Ադրբեջանի 86,600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությանը։ Ուշագրավ է, որ հայկական կողմի տրամաբանությամբ, եթե ադրբեջանցիները ճանաչեն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, ապա դրանց ահաբեկչական զինված ուժերը լքելու են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները, որոնք գրավել էին համարյա 3 տարվա ընթացքում անընդմեջ՝ Սյունիքում, Վայոց ձորում ու Գեղարքունիքում։ Սակայն որևէ երաշխիք չկա, որ սրանք կհեռանան, քանի որ այս պահին արդեն բոլոր գրաված տարածքներում տեղակայված դիրքերը ամրացված են ու գերակայող բարձունքներում են։ Ալիևն ինքն է հայտարել, որ այդ դիրքերը Ադրբեջանի զինված ուժերը չեն լքելու ոչ մի դեպքում, հետևապես դրպաշտ չի, որ միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման դեպքում մենք հայկական հողերի դեօկուպացիա ենք տեսնելու։ Ալիևը կրկին փափուկ բարձ է դնում բոլորի գլխի տակ։ Ավելին, իրականում Ալիևի նպատակն էլ հենց դա էր, որպեսզի Հայաստանը հայտնվի մի կարգավիճակում, երբ ինքնակամ կաղերսի ճանաչել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները 29,800 քառակուսի կիլոմետրի շրջանակտենում, այս կերպ ավտոմատ հրաժարվելով Արցախի նկատմամբ որևէ պահանջատիրությունից։ Պարզասած, Ալիևը հմտորեն Փաշինյանին հասցնում է մի վիճակի, երբ Փաշինյանն է խնդրում նշել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի հստակ թիվը, թեպետ սրանում որևէ նորություն չկա։ Այս համաձայնությունները ձեռք էին բերվել դեռևս Պրագայում, հիմնվելով Ալմատիի հռչակագրի վրա։ Սակայն այլ հարց է, որ Նիկոլ Փաշինյանը խոշոր հաշվով այլ ընտրանք չունի և 29,800 քառակուսի կիլոմետրի շրջանակներում Հայաստանը իրապես միջազգային ուրեն ճանաչված պետություն է և որևէ հարց Արցախի ուղղությամբ տարածքների հողերի հետ կապված հայկական կողմից դիտարկվելու է որպես պահանջատիրություն այլ երկրի սուվերեն տարածքի հողերի նկատմամբ, և Փաշինյանը փորձում է այստեղ շատ զգույշ վայրվել, որպեսզի չհայտնվի ոչ կառուցողական կողմի կարգավիճակում, ինչպես հենց այս պահին գտնվում է Ադրբեջանը։ Ինչևէ, ապա Շարլ Միշելը նշեց, որ կա կոնկրետ առաջընթաց կոմունիկացիաների ապաշարջապակման մասով։ Լսենք այդ դրվագը ևս։ Կողմերը հստակ առաջընթաց են գրանցել տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական կապերի վերաբացման շուրջ։ Կողմերի դիրքորոշումները շատ մոտ են, հատկապես դեպի Նախիջևան երկաթուղու վերաբացման շուրջ։ Their respective teams have been tasked. Նրանց համապատասխան աշխատանքային խմբերին հանձնարարվել է ավարտին հասցնել երկաթուղային կապերի բացման եղանակները և անհրաժեշտ շինարարական աշխատանքների վերաբերյալ սկզբունքային համաձայնագիրը կոնկրետ ժամանակացույցի հետ միասին։ Նրանք նաև պայմանավորվել են օգտվել համաշխարհային մաքսային կազմակերպության աջակցությունից։ Սա ևս խոշոր հաշվով Ադրբեջանի կողմից ներդրված կեղծորակարգերի հետևանքով ձեռք բերված պայմանավորվածություն է, երբ Ալիևը հայտարարում էր, թե կա ինչ-որ միֆական արևմտյան Ադրբեջան կամ Զանգեզուրի միջանցք, ինքը իրականում բարձրացնում էր խաղադրույքները, պահանջում էր ավելին ցանկալին ստանալու համար։ Եվ ահա ինքը այս դեպքում ևս ստանում է ցանկալին։ Երկաթուղու կառուցման մասին խոսում են Բրյուսելում։ Այլ հարցը, թե ինչ ռեժիմով և ում վերահսկողության տակ է գործելու մաքսային ու սահմանային ծառայությունը, եթե երկաթգիծը բացվի։ Ենթադրում են, որ ռուսական, այսպես կոչված միջանցքային տրամաբանությունը մերժելու համար Եվրոպական միությունն առաջարկի իր սեփական ծառայությունները սահմանային ու մաքսային վերահսկողության իրականացման համար։ Պարզ ասած, Եվրամիությունը Սյունիքում, սահմանի 1 ու մյուս կողմերում ներդնի դիտորդական առաքելությամբ մի մեխանիզմ, որը թույլ կտա գոնե թե սկզբնական փուլում ուղիղ շփումներ չունենալ ադրբեջանցի բեռնափոխադրողների ու հայ սահմանապահների կամ մաքսայինի աշխատակիցների միջև։ Այստեղ ռուսների վիճակն էլ ավելի է բարդանում, որովհետև նրանք կորցնում են Սյունիքում իրենց լծակներն ամբողջությամբ։ Հիմա դառնանք գերիներին։ Միշելը հայտարարում է, որ ադրբեջանցի դիվերսանտները պետք է հարակացված ընթացակարգով վերադարձվեն Ադրբեջան, թեպետ դիվերսանտ բառը ինքը իհարկե չի նշում, լսենք։ Որ այն զինվորները, ովքեր պարզապես մոլորվել և մյուս կողմն են անցել, կշարունակեն ազատ արձակվել արագացված ընթացակարգով։ Մենք քննարկել ենք նաև անհետ կորածների ճակատագրի և ականաձերծման ուղղությամբ աշխատանքների ակտիվացման կարևորությունը։ Սակայն առանձին խոսք չկա հայ ռազմագերիների մասին։ Հայտարարությունը, որ հայ ռազմագերիները պետք է շուտապույտ վերադարձվեն հայրենիք, Միշելը չի ասում։ Ենթադրելի է, որ Միշելը գերիների վերադարձի խաղակարտը գործարկի գուցե Քիշնևում սպասվող կարակողմ հանդիպման նախաշեմին։
Հիշեցնեմ, որ հունիսի 1-ին նախատեսվում է Երակող Միշել Փաշինյան-Ալիև հանդիպում, որին, ինչպես հայտնեց ինքը Շարլ Միշելը, պետք է մասնակցեն նաև Ֆրանսիայի նախագահ Մակրոնն ու Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը։ Եվրոպան այս հանդիպմամբ փորձելու է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն օգտագործել Եվրոպայի աշխարհակահայական դիրքերը ամրապնդելու համար։ Պատրանքներ ունենալ, թե Մակրոնն ու Շոլցը գալու են աջակցելու հայերին ու Հայաստանին, միամտություն ու մանկամտություն է անկա։ Եվ վերջում Միշելը խոսեց ամենակարևորի մասին՝ Լեռնային Ղարաբաղի։ Սակայն ամենահետաքրքրականն այն էր, որ Շար Միշելը Լեռնային Ղարաբաղը չանվանեց Ալիևին հաջո ձևով՝ ուղղակի Ղարաբաղ։ Նա Լեռնային Ղարաբաղը անվանեց իր խորհրդային անվամբ՝ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ։ Լսենք ու մանրամասնենք։ Շարունակվել են նաև բանակցությունները նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվող հայերի իրավունքների եւ անվտանգության հարցերի շուրջ։ Ես խրախուսել եմ Ադրբեջանի ներգրավել դրական օրակարգի մշակման մեջ, նպատակ ունենալով երաշխավորել բնակչության իրավունքներն ու անվտանգությունը միջազգային հանրության հետ սերտ համագործակցությամբ։ Ես բարձրաձայնեցի նաև Բաքվի եւ այս բնակչության միջև թափանցիկ ու կառուցողական երկխոսության անհրաժեշտության մասին։ Բանն այն է, որ Արցախը լղիմ անվանելու դեպքում Շարլ Միշելը կամա թե ակամա դրանում ներառում է նաև Շուշին ու Հադրութը։ Շուշին ու Հադրութը եղել են լղիմ սահմաններից ներս, ասել է, թե Եվրոպան հանգում է նրան, որ տեղահանված արցախցիներն առնվազն պիտի վերադառնան իրենց տներ, եւ երկրորդը՝ Լեռնային Ղարաբաղը կոչելով իր նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզանունով, Միշելի ինքնին տալիս է Արցախին ինչ-որ սուբյեկտայնություն։ Այո, նա ասում է նախկին լղիմ, սակայն դրանով փաստում է, որ Լեռնային Ղարաբաղը եղել է թեկուզ նախկին, բայց ինքնավար մարզ, ինչը ենթադրում է ինչ-որ կարգավիճակ։ Ու հանգում ենք վերևում խոստացածից։ Ըստ որոշ աղբյուրների, այս ձևակերպումը վեճի առարկա է դարձել կողմերի միջև։ Ալիևը շարունակել է պնդել, որ չկա որևէ Լեռնային Ղարաբաղ կամ նախկին ինքնավար մարս։ Կա ուղղակի Ղարաբաղ տնտեսական գոտին, ինչին ի պատասխան փաստարկվել է, որ քանի դեռ կա Լեռնային Ղարաբաղի հայ բնակչություն, որն ունի իրավունքներ ու անվտանգության պահանջ, ապա թեմամփակված չէ։ Ու հենց այստեղ է, որ իշխանությունները փորձում են մանևրել։ Երբ խոսվում է Ստեփանակերտ Բաքու ուղիղ շփումների ու դրանց միջազգային մեխանիզմների մասին, Հայաստանի Հանրապետության իշխանությունները փորձ են կատարում Արցախը վերադարձնել բանակցային սեղանի շուրջ։ Իդեպ սա ևս դարձել է բանավեճի առարկա, որովհետև ադրբեջանական կողմը ամեն կերպ փորձում է մերժել միջազգային մեխանիզմների ներդրումը, ասելով, որ սա այլևս իր ներքին գործն է, մինչդեռ Եվրոպան ու Ամերիկան ասում են, որ թեման փակված չէ, և Բաքուն ստիպված է Ստեփանակերտի հետ շփվել, և շփվել, այո, իհարկե, ինչ-որ երաշխիքների շրջանակներում։ Հայաստանի իշխանությունները չեն ցանկանում բանակցել Արցախի փոխարենը, ստիպելով Ադրբեջանին ուղիղ երկխոսել արցախայերի հետ։ Հայկական կողմի պասիվությունը այս առումով պայմանավորված է Արցախյան կողմի ակտիվացմամբ։ Փաշինյանը դրդում է Արցախի իշխանություններին վերցնել նախաձեռնողականությունն ու դրանով իսկ ցուցաբերել որոշակի սուբյեկտի վարք։ Ավելին, Շարլ Միշելը, ինչպես նշեցի, ինքն է խոստացել ուղիղ ներգրավել այդ երկխոսությանը, ինքնին դառնելով միջազգային մեխանիզմ։ Հենց սրա դեմ է ընդվզում Բաքու։ Ալիևը չի ցանկանում երկխոսել Ստեփանակերտի հետ, քանի որ դրանով ճանաչելու է, որ Արցախում կան ընտրված իշխանություններ, նրանք ունեն բանակցողներ, պահանջներ, որոնք պետք է բավարարել եւ այլ։ Ինքը չի ուզում իր հաղթողի դիրքերից ստիպված լինել լսել, ինչպես ինքն է կարծում, իր հպատակներին։ Արցախի հայերի հետ հաշվի նստել Ալիևը չի ցանկանում։ Տեսնենք, թե այս մասով այն է, ուղիղ երկխոսության մասով Ստեփանակերտ-Բաքու հայկական կողմը կհաջողի թե ոչ։ Ինչու եմ կասկածում, որ կհաջողի, քանի որ Ալիևին միաժամանակ թևեր են տալիս առնվազն երկու բռնապետ՝ Վլադիմիր Պուտինն ու Ռեջեփ Թայիպ Էրդողանը, որոնք Ալիևին օգտագործում են թույլ չտալու Ամերիկայի Միացյալ Նահանգների և Եվրամիության մուտքը տարածաշրջան։ Էրդողանի ու Պուտինի ձեռքերում Ալիևը ական է, որը կարող է տեղադրվել ամեն տեսակ արևմտյան միջնորդության ու բանակցության տակ։ Հենց այդ նպատակով են Միրզոյանին փորձում բերման ենթարկել Մոսկվա Լավրովի հետ Երակողմ հանդիպման, իդեպ հանդիպում տեղի կունենա ամսի 19-ին։ Այդ հանդիպմանը լուծումներ չեն առաջարկվելու, այլ ճնշումներ են գործադրվելու, չշեղվել Կրեմլի միջնորդությունից, ու այս պլանի իրագործման համար էր Պուտինին ու Ալիևին օդ ու ջրի պես անհրաժեշտ, որ Էրդողանը վերընտրվի։ Եթե թուրք բռնապետը ինչ-որ հրաշքով երկրորդ փուլում չընտրվեց, արևմուտքի մուտքը հարավային Կովկաս լինելու է անխուսափելի ու երկարաժամկետ։ Էրդողանը Ալիևի ու Պուտինի ուղիղ ֆինանսական, քաղաքական ու բարոյական միջամտությամբ ու օգնությամբ ընտրությունների առաջին փուլում հավաքեց ձայների մեծամասնությունը։ Քվեաթերթիկների 99.9%-ը
Մշակելուց հետո պարզվեց, որ թեկնածուների ձև ոչ մեկ չի հատել 50%-անոց շեմը։ Սակայն ընդդիմադիր թեկնածու Քեմալ Քլիչդարոգլուն հավաքեց քվեների 45%-ը, իսկ Էրդողանը 49.93%-ը։ 4.93%-ով ավել։ 69-ամյա Էրդողանն այս սաննշան առավելությունը գրանցելու համար գործադրեց անմարդկային ջանքեր ու անմարդկային միջոցներ՝ ահաբեկում, մանիպուլյացիա, սուտ, կեղծիքներ, բախումներ, տերոր բոլոր հարթություններում։ Ըստ որոշ տեղեկությունների Ալիևն անձնական ֆինանսական միջոցների ծահրելի հանգանակություններ է արել Էրդողանին քարոզարշավն ու տեղեկատվական տերորը կազմակերպելու համար։ Ալիևն օգտագործեց Թուրքիայում բնակվող ադրբեջանցիների ռեսուրսը բոլոր տարբերակներով։ Սա ուղղակի մասնակցում էր քարոզարշավին, աջակցելով Էրդողանին, ֆիզիկապես գտնվելով նրա կողքին։ Էրդողանը դարձել է Ալիևի հայրը, նրա վարպետը, նրա ուսուցիչը, ինչպես կուզեք։ Ու սրանք իրարից կարճաց են առավել քան երբևէ։ Սրանց պլանները համատեղված են, ներդաշնակված այնքան, որ անգամ այլ ռեգիոններում վարվող քաղաքականությունն է այլևս ուղղակի կապվում Ալիևի կարողությունների հետ, լինի մերձավոր Արևելքում, թե կենտրոնական Ասիայում։ Ռուսաստանում ևս ուշի ուշով հետևում են ընտրությունների ընթացքին։ Ռուսաստանի Դաշնության նախագահի Խոսնակ Պեսկովը ուղիղ ասել է. «Իհարկե մենք մեծ հետաքրությամբ ու ուշադրությամբ ենք հետևում այն նորություններին, որոնք այս օրերին գալիս են Թուրքիայից. Մենք հարգանքով ենք վերաբերվում ու կվերաբերվենք թուրքական ժողովրդի ընտրությանը. Սակայն, ցանկացած դեպքում, մենք հույս ունենք, որ մեր համագործակցությունը շարունակվելու է, խորանալու ու ընդլայնվելու է», մեջբերման ավարտ։ Ավելի պարզ, Պեսկովն ասում է. «Այո, թող ընտրեն թուրքերը, բայց լավ կլինի, որ ընտրեն Էրդողանին»։ Ասեմ ավելին, գուցե շատերի համար բացելով գաղտնիք, նախագահի 4 թեկնածուներից 3-րդը, երրորդ ամենաշատ ձայն հավաքածը, Սինան Օղանը, ըստ բազմաթիվ աղբյուրների ու մասնագետների պնդման, Ռուսաստանի Իդաշնությունից ներդրված թեկնածու էր։ Ինքը հավաքել է քիչ ավել քան 5% քվե։ Ու եթե սա չմասնակցեր ընտրություններին, ամենայն հավանականությամբ այս քվեները գնալու էին Քլիչդարոգլուին, ու ինքը հատեր 50%-անոց շեմը դառնալով Թուրքիայի նոր նախագահ։ Սակայն ռուսների ընտրակեղծարության ու ընտրական մեխանիզմների բազմամյա փորձը ներդրվեց այս ընտրությունների ժամանակ, ու ռուսները փաստորեն ուղղակի ունենալով իրենց թեկնածուին, որն ի դեպ կրթությունը ստացել է Ռուսաստանի Դաշնությունում, օգնեցին Էրդողանին երաշխավորել իր վերընտրությունը։ Ինչ է սա նշանակում մեզ համար, որ մենք դժվարությամբ ենք պոկվելու ռուս-թուրքական ակցիանից և դժվարությամբ ենք կարողանալու դիմադրել երկկողմ ճնշումներին։ Եթե Էրդողանը տապալվեր, վստահաբար Պուտինը չէր ունենալու այն հենասյունը, որ ունի այսօր, սակայն Էրդողանի վերընտրությամբ Պուտին-Էրդողան պլանները շարունակվելու են իրագործվել, ամենացավալին Հայաստանի հաշվին և Հարավային Կովկասում։ Իսկ մինչ այդ ընդդիմանում են Արցախում, սակայն դեռևս պարզ չէ զուտ իշխանությունը ստանալու, թե իրապես Արցախը ոտքի կանգնեցնելու համար։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար, անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը 3 հանրահավաքան կազմակերպեց Ստեփանակերտի վերածննդի հրապարակում, ըստ էության ալեկոծելով Արցախի ներքաղաքական դաշտի և որոշ հայկական շրջանակների տրամադրությունները։ Այս գործընթացը հասունանում էր շատ վաղուց։ Բաբայանը դեռևս բլոկադայի ժամանակ ինչ-որ կերպ հասավ Արցախ, այդ պահից ի վեր խոսվում էր նրա պետնախարի պաշտոնին հավաքնելու մասին։ Ենթադրաբար Բաբայանը նախապատրաստվում էր այս հանրահավաքին տևական ժամանակ, ու այսօր արդեն հնչեցրեց այն մոտեցումները, որոնցով նպատակադրվել է ստանձնել պետնախարի պաշտոնը։ Լսենք։ «Իս պաշտոն հետա չի հետաքրքրում, ես գալիս եմ ձեզ ծառայելու, անկեղծ ձեզ ծառայելու, հնարավորությունը կստեղծվի, կծառայենք ձեզ և երկիրը կտանենք ճիշտ ճանապարհով և ապագա կունենանք Արցախում, կլնի հայեցի, կլնի անկախ, և մենք մեր ապագան մեր ձեռքում կլնի»։ Թեպետ Բաբայանը հանրահավաքի ժամանակ պնդեց, որ չկա որևէ մրցակցություն որևէ կողմի հետ, սակայն հստակ է, որ դա ճշմարտության հետ գրեթե աղերշ չունի։ Ընդամենը օրեր առաջ էր, երբ Արցախում կազմակերպվեց ևս մեկ հանրահավաք, որին մասնակցում էին Արցախի բոլոր նախագահները, բացի Քոչարյանից, ու ներկա էր իհարկե նաև Վարայի Քարությունյանը, գործող նախագահ։ Իսկ հանրահավաքը համակարգում էր նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, Վարդանյանի կազմակերպած հանրահավաքը, ըստ էության, պետական լծակների գործադրման բեր իրականություն դարձել։ Արցախի քաղաքացիներին նախապես ուղարկվել էին SMS հաղորդագրություններ, իսկ նպատակ էր հրճակվել հակազդեցությունը թշնամու էթնիկ զտում իրականացնելու ցանկությունների։ Արդեն հնդացս պարզվեց, որ
այդ Ռուբեն Վարդանյանը պետական միջոցներով ու պետական այդերի աջակցությամբ էր հանրահավաքը կազմակերպել բացառապես սեփական վարկանիշը ցուցադրելու կամ բարձրացնելու համար։ Մենք այժմ կարծես հետևում ենք Արցախում ներքաղաքական արճակատման, որի հետևանքները հաշվարկել անհնարին է, քանի որ Բաբայանը վճռական է գործողությունների գնալու մասով։ Իր պահանջը իրեն նշանակել պետնախարար։ Ամենայն հավանականությամբ նախապես համաձայնեցված է եղել նաև Արայի Քարությունյանի հետ, որը մեկ միջամբարին է աջակցում, մեկ մյուս։ Այսպես կոչված հանային ճնշումների տակ երեկ Արայի Քարությունյանը Արցախի նախագահ հայտարարեց, որ իրեն է փոխանցվել Ստեփանակերտի վերածննդի հրապարակում հավաքի մասնակիցների հայտարարությունը, ու ինքը որոշել է ընդառաջ քայլ կատարել ու սկսել քննարկումներ ու խորհրդակցություններ ցույցի մասնակիցների կողմից ներկայացված առաջարկների ու ծրագրերի շուրջ։ Եթե շատ ազնիվ լինեմ, սա նման է լավ պլանավորված մի բեմադրության բոլոր առումներով։ Ռուսները չեն ցանկանում աշխատել Սամվել Բաբայանի հետ, ադրբեջանցիները չեն ցանկանում առնչվել Ռուբեն Վարդանյանի հետ։ Մենք տեսնում ենք հակադրություն։ Բաբայանի նշանակմամբ ռուսական ազդեցությունը անհամեմատ իհարկե նվազելու է, լծակները պակասելու են, սակայն սա արդեն ռուսների անփութության ու հանցավոր անգործության հետևանքն է։ Արցախում այլևս չկա հավատ ռուսական ուժի հանդեպ, Արցախում ևս փնտրում են այլընտրանքներ։ Թե ինչպիսին կլինի այդ այլընտրանքը, ցույց կտա իհարկե ժամանակը։ Ես Դավիթն եմ, Վաղագնի որդին, համբերություն բոլորիս։ Իսկ այժմ կրկին կխնդրեմ բաժանորդագրվել ալիքին, եթե իհարկե բաժանորդագրված չեք։ Կխնդրեմ կիսվել այս եթերը, եթե համարում եք, որ այն պիտի դիտեն նաև այլոք, ու գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Սամվել Բաբայանն արդյոք այն գործիչն է, որի պետնախարարի պաշտոնում նշանակումը կհանգեցնի խնդիրների լուծման։ Առայժմ